քաղաքացիներին, գերիներին Բաքվի բանտերում։ Եվ ամենակարևորը, ՀՀ ԱԳՆ-ին բողոքի նոտա հղելուց առաջ մեկ անգամ ևս կրկնում ենք, պանջում եւ դիմում ենք ՀՀ-ում ՌԴ դեսպանին, ՌԴ-ի ԱԳՆ-ի նախարար Սերգեյ Լավրովին, ՌԴ-ի նախագահ Վլադիմիր Պուտինին, որպես նոյեմբերի 9-ի հայտարարության եռակողմ հայտարարության երաշխավոր, չի ձեռնարկվում բավարար միջոցներ կանխելու այդ հայտարարության խախտումները և ապահովելու շփման գծի անձեռնմխելիությունը, ինչը նախատեսված է այդ փաստաթղթերով։ Իսկ այն ինչ, այդ փաստաթղթերը սև ու սպիտակի վրա գրված ուղղակի փաստաթղթեր են ձեր համար և միջև առ այսօր, դուք իշա Հայաստանի որպես ռազմավարական և բարեկամական չակերտավոր դաշնակից լինելով հանդերձ չեք կատարել որևիցե մի պահանջ։ Եվ պահանջում ենք անհապաղ կատարել նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 8-րդ կետը, 7-րդ կետը, որը վերաբերվում է, բոլորը տեղակայվում են այնտեղ, որտեղ որ պետք է տեղակայվեն, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի 41 կիլոմետր տարածք ներխուժել է թշնամին և միջև առ այսօր Ռուսաստանի Դաշնությունը որպես լինելով դաշնակից, որովից է քայլեր չի ձեռնարկել, և հապկ անդամ կառույցը, որովից է գործողություն չի ձեռնարկել, որպեսզի թե փառուխում ամիսներ առաջ ետ շպրտելու և հեռացնելու թշնամուն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Չէ՞ որ Հայաստանի Հանրապետությունը և եռակողմ հայտարարության 9-րդ կետով դեռ սահմանազատում և սահմանագծում չի կատարել, բռնի ուժով թշնամին ձեր իսկ համաձայնությամբ, այո, ձեր համաձայնությամբ, քանի որ եթե դուք նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 7-րդ կետի անձեռնմխելի կատարողն եք, բայց չեք կատարել և թույլ եք տվել, որ գան մտնեն փառուխ և գան ներթափանցեն 41 կիլոմետր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, ուրեմն նշանակում է ձեր նոյեմբերի 9-ի կնքած պայմանագիրը առոչինչ է։ Եվ շաբաթներ առաջ, ինչպես է ստացվում, հարգելի Ռուսաստանի Դաշնության դեսպան Հայաստանի Հանրապետությանում Կոպիրկին, այդպես օպերատիվությամբ քայլեր չեք ձեռնարկում Արցախի Լեռնային Հանրապետությունում և նրա շուրջ իրականացված ծայրահեղ վիճակը սրվելու ժամանակ տեղի ունեցած մարտերի հետևանքով Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի 19 հայ զինծառայողը վիրավորվում է, 3-ը զոհվում են։ Հավելենք նաև, ինչպես է ստացվում, որ Լեռնային Ղարաբաղում թշնամին ադրբեջանական զորքերը նռնական ետեր և ԱԹՍ-ներ են թռչում ու ռուսական բանակի հեջ վեջին չի, պահանջում ենք այդպես օպերատիվության պատասխանեք Հայաստանի Հանրապետությունում ՌԴ-ի դեսպան, և մենք էլ մեր բողոքի նոտան շատ շուտով կհղենք Ռուսաստանի դեսպանատան դիմաց, չկասկածեք դրանում։ Հայկական դիրքերի վրա հարձակումներ են լինում ռուս խաղաղապահները, չտեսնելու ու չլսելու են տալիս, բացատրեք հարգելի Կոպիրկին, ինչպես հասկանանք այդ ամենը։ Միաժամանակ Ռուսաստանի պաշտոնատար դեմքերը անթաքուց խոսում են ԵԱԿ-ի Մինսկի խմբի կողմից հակամարտության միջազգային կարգավորմանը չեղարկման մասին, փաստացի մենոշնորյալ կարգավորման գործընթաց, և ուզում եք դուք թուրք-ռուս ձեր դարավոր բարեկամական վաղեմի պայմանագրով իշահ Ադրբեջանի լուծեք իշահ կրկին Ադրբեջանի, և դուք լինելով թե ռազմավարական դաշնակից, թե որպես հայ-ռուսական բարեկամ չակերտավոր, որևիցե քայլեր չեք ձեռնարկել մինչ առ այսօր բոլոր կետերի կատարմանը, և ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես արատավան հայրենասիրական իրավապաշտպան կազմակերպության նախագահ անվստահություն եմ հայտնում ձեր եռակողմ հայտարարությանը։ Մենք դիմում ենք ՌԴ-ին պահանջելով կատարել իր պարտավորությունները, իսկ եթե դա հնարավոր չէ, ապահովել և տեղեկացնել Լեռնային Ղարաբաղին և Հայաստանի Հանրապետությանը
դրա մասին եւ նպաստել առանց որևիցե սադրանքների, առանց որևիցե մարտեր հրահրելու, կարգավորմանը միջազգային մեխանիզմների գործարկմանը ՄԱԿ-ի մանդատով միջազգային խաղաղապահ զորքերի տեղակայմանը եւ որպես ԵԱԿ-ի Մինսկի համանախագահ երկիր Ռուսաստանի Դաշնությանը պահանջում ենք, որպիսի առանց որևիցե ճնշումների, առանց որևիցե սադրանքների քայլեր ձեռնարկի, որպիսի ԵԱԿ-ը Մինսկի համանախագահ երկրների մանդատով Ֆրանսիայի, ԱՄՆ-ի որպես համանախագահ երկրներ աջակցեն նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության բոլոր կետերի կատարմանը իշա Հայաստան աշխարհի, իշա համայն հայ ժողովրդի, իշա Արցախի, եւ պետք է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչվի որպես անկախ պետություն, որպես պետականամետ հայամետ մարդ, հայտնում եմ ձեզ, որ ես որպես անկուսակցական հայամետ պետականամետ մարդ դեմ եմ Արցախը Ադրբեջանի կազմում տեսնելուն եւ պետք է ազգովի համախմբենք, միապանվենք եւ իրար հանդեպ լցվենք հարգանքով եւ սիրով, համախմբված ճշուն գործադրելով ռուսամետների եւ Ռուսաստանի դեսպանատան եւ ռուսական իշխանությունների վրա ամեն ինչ անենք, որպիսի կատարվի բոլոր կետերի պահանջները, որով էր վերաբերում նաև պատերազմից հետո 7-րդ կետին, որ բոլորը պետք է Արցախի ԱԽ քարտուղարը դիմել է ռուս խաղաղապահ զորակազմին։ Արցախի անվտանգության խորհուրդը հաղորդագրություն է տարածել լրատվամիջոցներից մեկի հրապարակման մեջ տեղ գտած անճշտության վերաբերյալ։ 2022 թվականի օգոստոսի 18-ին հայաստանյան 168 AM էլեկտրոնային լրատվական միջոցը հրապարակել է, սա ադրբեջանական հերթական ապատեղեկատվությունն է, իրականությանը չի համապատասխանում, Արցախի ԱԽ քարտուղարի խոսնակ վերտարությամբ հոդված, որտեղ ադրբեջանական հաքին կետազ էլեկտրոնային լրատվական միջոցի աշխատակից Էյնուլա Ֆաթուլայևի Արցախի Հանրապետության Բերձոր քաղաքում և Աղավնոյ ում գտնվելու եւ լրագրողական գործունեություն իրականացնելու փաստը ճշտելու նպատակով հարցում է կատարել Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի մամուլի քարտուղարին։ Հարցումը կատարվել է հեռախոսա զանգի միջոցով, որի ընթացքում 168 AM-ի լրագրողը Էյնուլա Ֆաթուլայևի Արցախի Հանրապետության տարածքում գտնվելու հանգամանքը ճշտելու նպատակով հետաքրքրվել է, մասնավորապես արդյոք Էյնուլա Ֆաթուլայևի խումբը այս պահին Աղավնոյում է, այն դեպքում երբ այնտեղ դեռ հայեր են ապրում, թե դա ադրբեջանական կողմի հերթական ապատեղեկատվությունն է։ Տվյալ հարցադրմանը անվտանգության խորհրդի քարտուղարի մամուլի քարտուղարը պատասխանել է, այո, սիրում են, չէ, իրենք օգտագործել նման բաներ, նկատի ունենալով ադրբեջանական մամուլում մշտապես տեղ գտնող սադրիչ ապատեղեկատվական հնարքները։ Անվտանգության խորհրդի քարտուղարի մամուլի քարտուղարի կողմից հնչեցված պատասխանի բովանդակության տարածի մեկնաբանությունն իսկապես կարող է տպավորություն թողնել, թե տվյալ պաշտոնատար անձը հերքում է ադրբեջանցի լրագրողի Արցախի Հանրապետության տարածքում գտնվելը, մինչդեռ այդ հարցին նման ձևակերպման պատասխանելու իրական նպատակը ադրբեջանական մեդիա գործիչների կողմից արտադրվող եւ տարածվող կեղծիքին է վերաբերում Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարի անունից անվտանգության խորհրդի գրասենյակը սույն թվականի օգոստոսի 18-ին պատասխանել է լրատվամիջոցների առաջադրված հարցադրումներին, անդրադառնալով մասնավորապես Հանրապետության քաշաթաղի շրջանում ադրբեջանական լրագրողների գործունեությանը վերաբերող հարցին, նշվել է, որ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը դիմել է Հանրապետությունում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարին եւ պահանջել արգելել խաղաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում առանց Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի եւ խաղաղապահ զորակազմի համաձայնության, ադրբեջանցի եւ այլ երկրների զանգվածային լրատվական միջոցների մուտքը նշված է հաղորդագրության մեջ։